Կարեն, Ադամյան Գգվանքիս, Փերուն Կուզեմ հրդեհել երկինքը սիրով, Հոգիտ շղթայել տենչանքի տենդով, Դառնալ ավելին, քան այն միակը, Որին չի ծնել քո ժամանակը, Իմ անձնակործան կշքով վարակված հասնել, Ու մնալ քեզ հավետ փարված, անկակտ կամրջել դողը շուրթերի, միմյանց տենչացող պիրկ մարմինների։ Ու հավատարիմ սիրո երդումին, լինես գիշերվա գգվանքիս Փերին, մահի ճծողա իմ և քո բույրով, դառնալով կան տարերքի ամբով։ Մեզ ի պահ հանձնենք կրքոտ ձեռքերին, ձուլվենք իրարու, ինչպես մեկ մարմին, թող մեկս լինի վտակը մյուսի, քանի չի լսվել թակոցը լույսի։ Մոլորված սիրո ալեծուպ ծովում, իմ միակ փարոս, ես քեզ եմ ձգտում, նավիս անունը կկոչեմ կարոտ, որ խարիսխ ձգեմ, ապերիտ խիստ մոտ, շուրթերդ նեկտար, մեղրատու պետակ, ես քո համբույրին ծարավ ու պապակ, ընդառաջելով սրտիս առաջին, կքամեմ նրանց կաթիլը վերջին։ Եփրատ և Տիգրիս, քո միջագետքում եդեմ, Դրախտիտ մուտքն եմ որոնում, երազանքս թող չմեռնի անհույս, պիտի հագեցնեմ փապագը հոգուս։ Հուսով եմ, մի օր հովը հուշերի, ինձ քո համբույրի շունչը կբերի։ Ծերությունը թող մի քիչ էլ սպասի, ժամանակը դեռ իր խոսքը կասի։